Անհաձեռ ներկատարել Լուսինե Բարաթյանը այն գործարար կանանցից է, ով Եվրամիության ֆինանսավորմամբ իրականացվող կանանց սոցիալ-տնտեսական հզորացում Հայաստանում ծրագրի շրջանակներում կարողացել է կազմել ու կյանքի կոչել իր բիզնես պլանը։ Դրամաշնորը կազմել է 1,050,000 դրամ, շուրջ 11 տարի ֆուրշետների, լանչերի պատրաստմամբ և դասընթացների կազմակերպմամբ զբաղվող այս կնոջ համար այս ձեռնարկությունը նոր ոգևորության ու նոր բիզնեսի ծնունդ էր։ Սկսեցինք նոր բիզնես, ինքներս էլ մեծ ներդրումներ արեցինք, դա ինձ մի հատ շունչ ու կյանք տվեց, որ ժամանակին այդ բիզնեսս իմ տապալվել էր, հիմա ես վերսկսեցի, որը իմ շատ սիրված գործերից մեկն է։ Սիրով արված գործի համեղ ու ախորժելի արդյունքները փորձելու են եկել Եվրամիության պատվիրակության, Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիայի ներկայացուցիչներն ու մյուս գործընկերները։ Սեղանի շուրջ հնչեցին շնորհավորանքի ու գովեստի խոսքեր, դե իսկ լիգավատների զրնգունը խոսում էր առաջին հաղթանակի մասին։ Եվրամիությունն աջակցում է տարբեր նախաձեռնությունների գյուղատնտեսությունից մինչև կրթություն ու բիզնես ոլորտ։ Ձեռնարկությունը, որը մենք այցելեցինք, ապացույց է այն բանի, որ մենք նպատակաուղված ենք աջակցելու բիզնեսի զարգացումը լոռու մարզում, հատկապես կին գործարարների համար։ Ամեն ինչ անում ենք, որ ավելի լավ լինի։ Հյուրերը կարևորեցին ձեռնարկության գործարկումը քաղաքի բնակիչների սոցիալ-տնտեսական վիճակի բարելավման, տեղական արտադրության խթանման, ինչպես նաև աշխատատեղերի ստեղծման տեսանկյունից, հույս հայտնեցին, որ բիզնեսը հաջողություն կունենա։ Կարծում եմ այսօր հերթական անգամ այն ոգևորություններ տիրում, որ մի խումբ կանայք, ովքեր հնարավորություն են ունեցել ծրագրին մասնակցելու և ստանալու դրամաշնորներ, նաև քննություն էր ինչ-որ առումով ցույց տալու այն գործունեությունը իր արդյունքներով, որ իրենք արդեն իսկ ունեն։ Անելիքներ դեռ շատ ունենք մեր երկրում, բայց այս պահի մասով եթե դիտարկում ենք, իհարկե այս պահով մենք ունենք բավականին գովեստի արժանի արդյունքներ։ Այժմ տեղական արտադրողը առաջարկում է խինկալի, պելմենի, կոտլետ, նրբաբլիթ, կոլոլակ, քյուֆթա և 24 այլ տեսակների ու տեսների կիսաֆաբրիկատներ առայժմ քաղաքի ու մարզի, հետագայում նաև արտերկրի սպառողների համար։ Հետագայում ուզում ենք Երևանի շուկան գրավել, իսկ նաև նպատակ կա Ռուսաստանում խիստ հայկական տեսականին արտահանել, օրինակ թփով տոլման, իշլի քյուֆթան, խիստ ավանդական հայկական տեսականին արտահանել։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։